Այդպես արգելքի դոմեր այսօրն զրուցակից է դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ քաղաքագետ Սուրեն Սուրենյանցն է։ Բարևձեց պարոն Սուրենյանց, շնորհակալություն միանալու համար։ Բարև ձեզ։ Պարոն Սուրենյան, այսօր խոսելու ենք Նիկոլ Փաշինյանի Անկարա կատարած այցի մասին։ Սա Հայաստանի ղեկավարի մակարդակով առաջին այցն է, երբ մասնակցում է Թուրքիայի նախագահի ինավգուրացիային։ Ինչպես եք դուք մեկնաբանում, քննադատություններ կան, ասում են Ադրբեջանի դաշնակցի ինավգուրացիայի, ինչպես է Հայաստանի ղեկավարն այս պայմաններում մասնակցում։ Ես երկու ծայրահեղ մոտեցումներ կան, որոնք մերժում եմ։ Առաջինը այն մոտեցումն է, որ ընդհանրապես պետք չէր գնալ, որովհետև ինչպես նշեցիք, Թուրքիան մեր հակառակորդ Ադրբեջանի դաշնակիցն է։ Այս մոտեցումը չեմ ընդունում, որովհետև Ադրբեջանը շատերին է դաշնակից, այդ թվում մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանին։ Եթե մենք այս տրամաբանությամբ շարժվենք, Հայաստանի իշխանության որևէ ներկայացուցիչ որևէ երկիր չպետք է գնա, որովհետև ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ Հայաստանը գրեթե չունի դաշնակիցներ, իսկ Ադրբեջանը շատ ավելի սուբյեկտության առումով կարևոր երկիր է այսօր հիշարք երկրների համար։ Բայց երկրորդ մոտեցումը կա, դա այն է, որ անվերապահորեն պաշտպանում է այն թեզը, որ հենց Նիկոլ Փաշինյանը մեկնեց Անկարա։ Ես կարծում եմ, պետք էր ընտրել միջանկյալ տարբերակ, ինչի մասին երեք ֆեյսբուքյան գրառում արել եմ։ Այո, պետք էր չմերժել Թուրքիայի իրավերը, մանավանդ որ մենք ձգտում ունենք հայ թուրքական հարաբերությունների նորմալացման, հայ թուրքական դիալոգի, բայց ես կարծում եմ, որ քանի դեռ Հայաստանի ու Թուրքիայի միջև չկան դիվանագիտական հաստատված հարաբերություններ, կամ մենք չենք հասել այն կետին, որ արդեն մոտ են դիվանագիտական հարաբերությունների հաստատումը, ճիշտ կլիներ, որպեսզի առաջին դեմքի փոխարեն, այսինքն Փաշինյանի փոխարեն, մենք համապատակվենք Անկարա գործողելով արտաքին գործերի նախարարի կամ ազգային ժողովի նախագահի, սա ճիշտ մոտեցում կլիներ։ Այսինքն մի կողմից այս մոտեցման ցույց կտայինք, որ մենք պարզած ձեռքը չենք մերժում, այսինքն հավատարի մենք հայ-թուրքական հարաբերությունների հաստատման վերօրակարգին, մյուս կողմից ազդակ ուղարկենք, որ Հայաստանի վարչապետը կարող է Անկարա գալ, միայն ինչպես շեցի հայ-թուրքական դիվանագիտական հարաբերությունների հաստատման շեմին։ Այսինքն պետք էր ընտրել միջանկյալ մի տարբերակ, որը պակաս խոցելի լինի, որովհետև երեք մենք տեսանք, որի մտավախությունները ցավոք սրտի արդարացվեց, Նիկոլ Փաշինյանի պատկերը երևաց Ալիև Էրդողան գրկախառնության ստվերում, ինչը եկեք համաձայնենք, որ ահագին տհաճ տեսարան էր։ Ինչու Հայաստանը ձեր նկարագրած սցենարով չի գնացել ձեզ։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը ժողովրդական լեզվով ասած ամեն տեղ նետվելու մոլուսկով է տառապում, նրան թվում է ճակերտների մեջ, որ ինչքան կառուցողական Երևա, այնքան մեր օրակարգին կարելի կլինի արտաքին աշխարհ։ Այսինքն մի մոտեցում կա առանց բայցերի խաղաղության, որը ես չեմ ընդունում այդ մոտեցումը, որովհետև դա նշանակում է անթադ միակողմանի գնաս զիջումների, անթադ մտնես այլոց օրակարգերի մեջ, առանց սեփական օրակարգ ունենալու, առանց դիվիդենդներ ունենալու։ Ես մեր կուսակցությունը ընդհանրապես հարևան երկրների հետ, հատկապես Թուրքիայի հետ, բնականոն հարաբերությունների հաստատման կողմնակից ենք, ինչ ես բազմաթիվ անգամ ձեր ասել։ Բայց դա չի նշանակում, որ դա պետք է տեղի ունենա ամեն գնով, դա պետք է տեղի ունենա պատրանքների տրվելու գնով։ Փաշինյանը ընդհանրապես ոչ միայն է սարցում, ինքը փորձում է ֆսևդո կառուցողականության մեջ մտնել, այն միամիտ մտահոգությամբ, պատրանքով, որ դա կգնահատվի միջազգային հանրության կողմից և միջազգային հանրությունը ինչ-որ ընդառաջ կայլեր կանի Հայաստանի։ Բայց թե Ղարաբաղի հարցում, թե հայ-թուրքական հարաբերությունների հարցում, մենք տեսանք, որ սա չաշխատող մարդ։
Բայց նաև այսպիսի մեկնաբանություններ կան, ասում են այս կան տարի Երևանի փոխարեն Մոսկվան է Անկարայի հետ բանակցել Հայաստանի համար։ Հիմա ասում են երկրի ղեկավարն է գնացել, ինքն է Երևանն է բանակցում իր անունից։ Այս մեկնաբանությունը արդար, այսպես ներկայացնում են որպես համոզիչ է, թե ոչ։ Գիտեք, ես նախ 3 բանակցություն չեմ տեսել, ամենայն դեպս պաշտոնական տեղեկատվությունից էլ որևէ կերպ չհասկացանք, որ այդ թուրքական բանակցությունները 3-ն են տեսել։ Սա 1, երկրորդը 3 բանակցությունների տեղ չէր։ Դա պրոտոկոլային միջոցառում էր, որտեղ պետք էլ չէր ենթադրել, որ մի քանի տասնյակ բարձրաստիճան ու իր համար շատ ավելի կարևոր հյուրերի թողած Էրդողանը բանակցեց ուրեմն Փաշինյանի հետ։ Այսինքն 3 չէր այն օրը, որ պիտի տեղի ունենան այդ բանակցությունը։ Երկրորդը սխալ է հայ-ռուսական հարաբերությունները հակադրել հայ-թուրքական հարաբերությունների կամ հակառակը։ Հայ-թուրքական հարաբերությունները Հայաստանի համար այո շատ կարևոր են արտաքին քաղաքական քաղաքականության դիվերսիֆիկացիայի, արտաքին քաղաքական հարաբերությունները մեծացնելու տեսանկյունից։ Այո, եթե չկան հայ-թուրքական հարաբերություններ, միշտ միակողմանի կախվածություն է առաջանում այ կենտրոնից տվյալ դեպքում Մոսկվայից, ու մեր ինքնիշխանությունը թերի է լինելու կամ ամբողջական դրսևորում չի լինելու իշխանության, սա ճշմարիտ է։ Բայց ես չեմ էլ հիշում, որ Մոսկվան է մեր փոխարեն բանակցել Թուրքիայի։ Ի վերջո պետք է մի բան էլ նկատի ունենալ։ Մոսկվայի քաղաքականությունն էլ տարածաշրջանային փոխվել է, եւ դա նորություն չի, այդ փոփոխությունը 2012-13 թվականներից է եղել, բայց հատկապես ուկրաինական կամպանիայից հետո շեշտակի է փոխվել։ Մոսկվան ինքը դեպի հարավ ծավալվելու բանաշշտություն ունի, այս համատեքստում նա շատ տարբեր պատկերացումներ ունի հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, այսինքն բացարձակապես նման հարաբերությունների զարգացմանը դեմ չէ, նույնիսկ տրանսպորտային կոմունիկացիաների մոսկովյան պատկերացումների։ Նաև կհամոզվենք, պրինտի հիմա ամենևին դեմ չէ հայ-թուրքական հարաբերությունների զարգացմանը։ Մյուս կողմից, եթե ոմանց թվում է, որ հայ-թուրքական ներկայիս դիալոգը Մոսկվայի ի հեճուկս Մոսկվայի է զարգանում կամ Մոսկվան այդ դիալոգից դեր չի չարաչացվում, են մի քանի անգամ թե Զախարովան, թե Լավրովը արտահայտվել են այս թեմայով եւ չեն փակցրել, որ հայ-թուրքական այսօրվա դիալոգի ակունքներում էլ կանգնած է Մոսկվան կամ առնվազն Մոսկվան աջակցություն այդ գործընթացը։ Ես մի բան ասեմ, շատ տարօրինակ բան եմ նկատել։ Բոլոր այն մարդիկ, որոնք խոսում են ռուս-թուրքական դավադրության մասին, իբրև թե դավադրության մասին Հայաստանի դեմ, այդ մարդիկ են ասում, որ Թուրքիայի հետ Հայաստանի գործը պետք է շփվի։ Բայց եթե ռուս-թուրքական դավադրություն կա, եթե այդ մարդկանց այդ մի բարկացը լուծի, չի ստացվում, որ նրանք այս ձեր նոր առաջ բերած թեզը հրապարակ բերելով հակասում են հենց իրենք իրենց։ Պետք չէ դավադրությունների գիրկը ընկնել, պետք է ձգտել ինստիտուցիոնալ ճգնաժամը վերացնել հայ-ռուսական հարաբերությունները, միևնույն ժամանակ ձգտել կառուցողական վստահելի հարաբերությունների հաստատման Թուրքիայի հարաբերությունները։ Պարոն Սուրենյան, զգալի քանի դետալներ եմ ուզում անդրադառնանք Երեկվայի ինագուրացիայի։ Գուցե դրանք մանրուքներ են թվում, բայց դա ամենաշատը քննարկվեց։ Օրինակ Փաշինյան Էրդողան այդ հանդիպումը, հա, Անադոլուի հրապարակած լուսանկարը, որտեղ Փաշինյանը ժպտում է Էրդողանը շատ լուրջ է, սա զուտ ուղղակի յուրաքանչյուր անձի մոտեցում է, թե այստեղ պետք է քաղաքական ենթատեքստ ինչ-որ փնտրել, կամ ասում են, տեսեք, Փաշինյանը գնացել և ժպտում է Իլհամ Ալիևի և Մերիբան Ալիևայի հետ զրույցի ժամանակ, մինչդեռ Ալիևը հայերին ցեղասպանության ենթարկելու հայտարարություններ է անում։ Սրանք պրոտոկոլի մաս են, թե պետք է սրանց հետևում ենթատեքստ ընտրել։ Գիտեք, ես այդ ժպիտների կամ նամրոտ հայացքների հետևում չեմ ուզում դիվանագիտական։
ենթադրություններ անել, նույնիսկ թշնամական երկրի ղեկավարի հետ հանդիպելուց կարելի է համեմատ ժպիտ ունենալ դեմքին, կարելի է չունենալ։ Այստեղ այլ խնդիր կա, որը շատ ցավոտ խնդիր է, որը ոչ Էրդողանի հետ կապ ունի, ոչ Ալիևի, Մերի բանայի հետ կապ ունի, ոչ էլ Պուտինի հետ կապ ունի։ Դա ցավոք սրտի այն է, որ մեր պետության ղեկավարը պատշաճ արարողակարգային բարկականություն եւ հաճախ անհարմոն վիճակների մեջ է հայտնվում իր ոչ ադեկվատ վարկագծային կանոնների հետ։ Ես չեմ կարծում, որ թուրքերը կամ ռուսները կամ ադրբեջանցները հատուկ սպասում են մի պահ, երբ է ժպտալու Փաշինյանը կամ երբ է բալետ ունելու, որ դա լուսանկարեն և գիտես աշխարհի տարածեն։ Ես մեր խնդիրն է ցավոք սրտի, որ մեր պետական բարձրաստիճանը պատշաճ վարկու կանոնի, առավելևս արարողակարգային դիվանագիտական վարկու կանոնի չի դերապետում, ինչի հետևանքով դա Հայաստանում դե սահմաններից դուրս հայտնվել է շատ շատ վատ իրավիճակ։ Երեք պատահական չեմ համարում, որ մեր օկտատերերի շատերը տարածել էին առաջին նախագահների թուրքական այցի տեսանյութերը, դրանց համեմատությամբ, դրանց համատեքստում իհարկե մենք տեսնում ենք, որ պետական հայերի նշանակությունը Հայաստանում ապրում է ապրել Նիկոլ Փաշինյանը։ Սա ասում եմ, Նիկոլ Փաշինյանի ընդհանուր արժեհամակարգից բխող, ընդհանուր վարկածից բխող խնդիրն է։ Նա չի կարողանում դուրս գալ խեղճացած, պարտված դիվանագիտական պետական փորձառությունի զուրկ ղեկավարի կերպարից եւ հաճախ հայտնվում է նման մեղմ ասած ոչ սակալի տեսարանների կիսակետում։ Բայց ես չեմ ուզում այդ լուսանկարը տեսնել թուրքական կամ ադրբեջանական դավադրության ներքեւ։ Մեր մեջ պետք է խնդիրը փնտրենք։ Պարոն Սուրենյանցը, մենք ունեցել ենք անկախ Հայաստանի պատմության մեջ իրավիճակներ եւ ձեր նույն նշած դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում Հայաստանի առնվազն 3 նախկին նախագահ տարբեր նպատակներով եղել են Թուրքիայում։ Լևոն Տեր-Պետրոսյանը մասնակցել է Թուրքիայի նախագահի հուղարկավորությանը, Ռոբերտ Քոչարյանը Ստամբուլում մասնակցել է ԵԱԿ-ի Միսկի խմբի գագաթնաժողովին, որից հետո առանձին հանդիպում են ունեցել Թուրքիայի նախագահի հետ, Սերժ Սարգսյանը ֆուտբոլ է դիտել, ինչպես է ստացվում, որ իրենց կարելի է Փաշինյանին չի կարելի դիվանագիտական հարաբերությունների բացակայության պատճառով դիտել այդ երկրում։ Ձեր նշած պատճառները միակ հանգամանքներն են, միակ տարբեր։ Այդ դուք նշեցիք, Տեր պետությունը գնացել է Օզալի հուղարկավորության, չէ՞, որով է մեկը մեղադրեց, երբ որ դժբախտության պահին Հայաստանը օգնություն ուղարկեց Թուրքիայի երկրաշարժի ժամանակ։ Ոչ, այս պարագայում էլ Տեր պետությանի այցի պարագայում, որ նշեցիք, դժբախտությունը պատահել բարեկամ պետության տանը, Հայաստանը, որ ի դեպ այդ ժամանակ հաղթանակում էր ռազմապաշտում, մեծահոգություն եւ քաղաքական բարձր նշաձող սահմանացի կարգով վիճակով գնացել է այդ հուղարկավորության արարողության մասնակցել։ Ես այստեղ որևէ ընդհանրություն չեմ տեսնում ինագուրացիայի մասնակցելը։ Սա մեկ։ Երկրորդը, Ռոբերտ Քոչարյանը, նա չի գնացել Թուրքիա երկկողմ ֆորմատով, երկկողմ հարաբերություններ, նա գնացել է մասնակցելու Սենսովյան տնտեսական համագործակցության համաժողով։ Երրորդը, Սերժ Սարգսյանի դրվագ ասեցիք, Սերժ Սարգսյանը Գյուրը եկավ Երևան, Սերժ Սարգսյանը մեկնեց Թուրքիա, դա մի իրավիճակ էր հայ քաղաքական համագործակցությունների դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը, նույնն էր 5 րոպե պակաս ռեժիմում։ Դուք որտեղ արձանագրությունները նախասպորագրվել էին եւ ենք շատ մոտ էինք դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Զրույցի սկզբում ես նշեցի, որ եթե հիմա նման իրավիճակ լիներ, թե շատ մոտ լինեինք այդ հարաբերությունների հաստատմանը, Փաշինյանի գնալը կհասկանանք։ Վերջ եւ վերջապես մի շատ կարեւոր դարձություն կա։
ամենաեական տարբերությունը երևի։ Այդ ձեր թվարկած բոլոր այցերը տեղի են ունեցել այն պարագայում, երբ որ մենք հաղթած էինք առաջին պատերազմում Արցախյան, որին ի դեպ այդ առաջին պատերազմին Թուրքիան ուղղակի մասնակցություն չէր ունեցել։ Հիմա միանգամայն այլ իրավիճակ է, որովհետև մենք պարտվել ենք 44-օրյա պատերազմում, որին ի դեպ շատ ուղղակի մասնակցություն է ունեցել Թուրքիան։ Ի դեպ Թուրքիայում հիմա պաշտպանության նախարար դարձավ Գյուլերը, որը ըստ բացահայտումների տեղեկատվության 44-օրյա պատերազմում ուղղակի ղեկավարել է Ադրբեջանի զինվաճուշերը։ Իսկ իրավիճակներն են շատ տարբեր։ Եվ հետո ես ասացի, սրանից չի բխում, որ Հայաստանը ընդհանրապես չի մասնակցել Թուրքիայի նախագահ Էրդողանի երթնակալության առաջացմանը։ Ասում եմ, օրինակ, եթե ես լինեի վարչապետ, ուղարկեի Անկարա արտաքին գործերի նախարարին, դարձա պատշաճ մասնակցության ձևը, որտեղ Թուրքիան մեր հարևանն է, որի հետ անշուշտ մենք պետք է ցկնենք եւ գնանք դիվանագիտական, կանխատեսելի, չեմ ասում բարեկամական, բայց կանխատեսելի բնականոն հարաբերություններ։ Անդրադառնանք հայ-ադրբեջանական հարաբերություններին, տարբեր մայրաքաղաքներում հանդիպումներ են տեղի ունենում, եվրոպական եւ մայրաքաղաքներում Ռուսաստանում են հանդիպում։ Դուք առաջնդած տեսնում եք հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Ես տեսնում եմ մեծ ինտենսիվացում բանակցային գործընթացի, շատ ինտենսիվ գրում, հատկապես արևմտյան մարտերում։ Ճիշտ է, օրինակ Երկաթուղու հարցում Երասք, Ջուլֆա, Մեղրի Հորադիս Երկաթուղու վերագործակման հարցում կարծես առարկայական առաջընթաց գրանցվեց Մոսկվայում, բայց ընդհանուր առմամբ ավելի ինտենսիվ է բանակցային օրացույցը արևմտյան մայրաքաղաքներում։ Դատեք ինքները հնգակող հանդիպումը մի մոտ մեկ շաբաթի ծամսի 12-ին Բայրամով Ջուրժանը մեկնելու են Վաշինգտոն, այնուհետև հուլիսի 21-ին տեղի է ունենալ Միշել Փաշինյան Արևելյան Հերակում ձևաչափով հանդիպում, հետո հոկտեմբերի կարծեմ 5-ին իսպանական Գրանադայում դարձյալ հնգակող հանդիպում է տեղի ունենալ։ Ինտենսիվացում կա, բայց արդյոք տակահանգեստի խաղաղության պայմանագրի ստորագրմանը թե չէ շատ դժվար է կապել, սա ի դեպ միայն հայ-ադրբեջանական հարաբերությունների գործընթացի ցից ու դինամիկայից կախված չէ, որովհետև մեծապես իրադարձությունների զարգացումը նաև մեր խնդրում պայմանավորված է Ռուսաստան արևմուտք գլոբալ հակամարտության ընթացքում։ Ինչպիսին կլինի ուժերի հարաբերակցությունը, արդյոք կարող են կոնսենսուսային լուծումներ գտնել Ուկրաինայի հետ հակամարտությունը խորանալու է, այս տարբեր վիճակները մեծապես ազդել են հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Գիտեք, մի կարևոր բան էլ ես ասեմ, դա ինչքան էլ արևմտյան հարթակները ակտիվ լինեն, ինձ համար ակնհայտ է, որ հնարավոր չէ առանց ռուսական մասնակցության իմպլեմենտացնել որևէ պայմանություն, որտեղ օրինակ նույն դելիմիտացիա, դեմարկացիա, ինչպես Փաշինյաններ ու տեղի ունենան 1975 թվականին քարտեզներով, որոնք պահ են բաց Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբին, այսինքն առանց այդ քարտեզների այդ դեմարկացիա դելիմիտացիա չեն կարողանալ նույն լոգիստիկ կամ կոմունիկացիա գետնի վրա ներկայա Ռուսաստանի շատ մեծ դերակատարություն ունի։ Իդեալական կլիներ, որ Ռուսաստան արևմուտք հակադրությունը ինչ-որ կոմպրոմիսային լուծումներ ունենար, որից հետո միջազգային հիմնական խաղացողները կարողանային կոնսենսուսային լուծում ձևավորել նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման։ Այս պահին ցավոք սրտի առայժմ ես նկատում եմ մի բան, որը չեմ կարող չասել, դա այն է, որ տարբեր մայրաքաղաքներում մայրաքաղաքների ցալիևը կարողանում է փոխել առավելակինը իր համար։ Տեսեք, եթե Փաշինյանը այնպիսի տպավորություն է, որ միայն արևմտյան դարպասի ուղղությամբ է խաղում,
Ադրբեջանը բավականին բազմաշերտ եւ դիվերսիֆիկացված բավականություն է վարում, այսինքն նա արևմտյան մայրաքաղաքից փորձում է ստանալ այն ինչ առավելագույնը կարող է ստանալ, դա Լեռնային Ղարաբաղ սուբյեկտության ոչնչացումն է, որովհետեւ արևմտյան տարբերակներով մենք տեսնում ենք ակնհայտորեն, որ Լեռնային Ղարաբաղում չի նախատեսվում որևէ միավորի պահպան։ Այստեղ խոսքը գնում է շոր իրավունքների և անվտանգության մասին, որոնց մեխանիզմների բացահայտումը չեն կսել արևմտյան որևէ կետի կողմից։ Ավելին, արևմտյան բանակցությունների զուգընթաց Ալիևը անդադարձնում է, որ Արաբաղի ներքին գործն է, և նույնիսկ երեկ ես տեղեկացա, որ Ադրբեջանում լրջորեն քննարկում են Սլովակիայում գործարկված հունական փոքրամասնության մոդելով Ղարաբաղի բնակչությանը ունիտար Ադրբեջանին ինտեգրելու մոդել։ Այսինքն, եթե նրանք միջազգային փորձ, միջազգային մեխանիզմ են ասում, նկատի ունեն միշտ այն դեպքերը, որոնք վերաբերում են էթնիկ փոքրամասնության ինտեգրմանը ու իշխոր պետությանը։ Ուրեմն արձանագրենք, Ալիևը պաշտոնեն արևմտյան մայրաքաղաքից փորձում է ստանալ այն խնդիրները, որոնք կարող է ստանալ, խոսքը վերաբերում է այնպիսի լուսմանը, որը ըստ էության ոչնչացնում է Լեռնային Ղարաբաղի սուբյեկտությանը, հատուկ եմ շեշտ սուբյեկտություն բառը, որը խոսք անկախության մասին չէ, անկախության օրակարգը այս պահին իրատեսական չէ, իրականություն առանց։ Իսկ Մոսկվայից Ալիևը փորձում է ստանալ այն դիվիդենդները, որոնց մաքսիմում կարող է հասնել Մոսկվայի վերաբերյալ կոմունիկացիաների ապաշրջափակմանը, դելիմիտացիան, դեմարկացիան։ Սա ցավալի մի իրավիճակ է, սրա մասին շատ ենք խոսել, ցավոք սրտի այստեղ էլ ձեր առաջին հարցի պատասխանը զարգացնելով կամ հետևից Պաշինյանին թվացել է ինչքանի կարուցողականություն ցուցաբերի, այնքան միջազգային հանրության կողմից ավելի բարեհոգի կամ հումանիտար վերաբերմունքի կարժը։ Միջազգային հարաբերություններում արդյունքները կարծիքով չեն։ Արդյունքները կարող են կարեկցել, ժպտալ քեզ, նույնիսկ, չգիտեմ, գովել քո ժողովրդավարությունը, բայց միջազգային հարաբերությունները արտաքին քաղաքականությունը կոնկրետ շահերով են դրսևորվում, իսկ այստեղ Նիկոլ Փաշինյանի նման ֆսևդոպացիֆիստական ժեստերը միայն խղճահարություն առաջացնում։ Նիկոլ Փաշինյանը օգտակար է համարում վերջին հանդիպումը Ալիևի հետ քննարկող ձևաչափով։ Ձեր այս մտահոգությունների ֆոնին ո՞րն է այդ օգտակարությունը։ Դե ես ասեցի միակողմանի գծի մեջ այս պահին, կարծում եմ ինքը ունի ներքին քաղաքական որոշում ինքի իր համար, այս փուլում մերժել ռուսական նախաձեռնությունները, այտերի հանդիպումները համարել ոչ օգտակար, և հակառակը առավելագույնը օգտակար համարել բոլոր այն հանդիպումները, որտեղ են դերում արևմտյան արդյունքներին։ Ցանկացած բանակցություն ավելի օգտակար է, քան էսկալացիան գարունը ռազմական գործողությունները։ Այս առումով ես շատ չեմ առարկի Փաշինյանի արտահայտության վրա, բայց մյուս կողմից ես չեմ կարողանում հասկանալ արևմտյան հարտակներից պրակտիկորեն ինչ է շահել Փաշինյանը, որ ասում է օգտակար է։ Դե տեսեք, օրինակ Կորդովայի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ նա ասում էր, որ առաջին անգամ քննարկվեց այն, որ հիմք կարող են ընդունվել 1975 թվականի քարտեզը։ Ես չեմ ուզում, որ Նիկոլ Փաշինյանը այս կարգի շահագործի մեր հասարակության իրազեկ չլինելու հանգամանք։ Որովհետև երբ որ անցած տարի հոկտեմբերի 6-ին Պրահայում հայտարարվեց Արմատի հռչակագրի հիմքի մասին, արդեն ակնհայտ էր, որ հիմքը դրվելու են 1975 թվականի քարտեզներ, որտեղ Արմատի հռչակագրից առաջ վերջին քարտեզները կազմավորվել են 1975 թվականի քարտեզներ։
սա ես արդեն որպես պատմաբան ու քաղաքակից եմ դիտում, դրանից հետո սովետական միությունում վարչական նոր կարծիքներ չեն կազմում։ Հետևաբար դա որպես առաջընթաց ներկայացնում, որ Քիշնևում է ստեղծեցինք, դա կարող է հասցեագրված լինել մեր այն հայրենիքներին, որ բավարար իրազեկվածություն չունեն։ Գիտեք, մեր եթե Փաշինյանի քաղաքականության ընդհանրապես կամ հայ-ադրբեջանական հարցում, նա երեք ճակատագրական սխալ է արել, որ հետևանքները մենք հիմա քաղում ենք։ Առաջինը նախապատերազմյան սխալն էր, եւ նա չընդունեց այսպես կոչված Լավրովի ծրագիրը, որ իրականում այնքան էլ լավ ծրագիր չէր, որտեղ դա համանախագահի կոնսոլիդացված փաստաթուղթ էր, ինչը լեգիտիմացրեց պատերազմելու Ադրբեջանի իրավունքը կամ կանաչ լույս բարձրացնելու համար Ադրբեջան պատերազմի, հա։ Երկրորդը, ինչի մասին ես բոլոր երկրորդ զգուշացրել եմ, երբ որ դեռևս սկսված չէր ուկրաինական պատերազմը եւ Ռուսաստանի կարողությունները ասքան սահմանափակված չէին եւ ռուսական պետության պրեստիժը, հեղինակությունը այսքան արժե զրկված չէր, հնարավոր էր ընդունել ռուսական տարբերակը եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի արկախման հասնել ավելի ընդունելի լուծման։ Այդ պահն էլ Պաշինյանը բացթողեց, որովհետև դարձյալ հավատում են ինչ-որ պատրանքների, պարտիան վերահավաքելու առարկա, եւ երրորդ ճակատագրական սխալը Պաշինյանը արեց անցած տարվա հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Նա քառակողմ հայտարարությամբ ճանաչեց Ադրբեջանի տարածքային ճակատագրությունը առանց փաստաթղթային երաշխիքներ ստանալու Լեռնային Ղարաբաղի սուբյեկտության համար։ Ինչից հետո Ադրբեջանի մատուցմամբ եւ բավականին ուժեղ փաստարկով Լեռնային Ղարաբաղի խնդիրը դարձավ Ադրբեջանի ներքին հարց, ինչի հետևանքով տեղի ունեցավ այդ Լաչինի միջանցքը, փակում է այնտեղ անցակ տեղակայումը, Լեռնային Ղարաբաղի անկլավացումը, եւ այս սխալ հետևանքով հիմա մենք հայտնվել ենք մի հատ շատ վտանգավոր իրավիճակի առաջ։ Մի խոսք, մի կողմից Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումները շատ իրական են, մյուս կողմից ոչ մի երաշխիք չստացանք, որ նույնիսկ այս պարագայում Իլհամ Ալիևը պատրաստ է ճանաչել Հայաստանի տարածքային ճակատագրությունը 29.800 քառակուսի կիլոմետրի շրջանակում։ Տեսեք, Հայաստանի բոլոր ղեկավարները, բոլոր ռանգի պաշտոնյաները օրը մի քանի անգամ պարտաճանաչ պիոների պես հայտարարում են, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ճակատագրությունը եւ նշում են 86.600 կիլոմետր քառակուսի սահմանները։ Ալիևի բերանից մենք որևէ անգամ չենք տեսել 29.800 քառակուսի կիլոմետր հիշատակ։ Մեկ անգամ է ասել, այն էլ աշխարհագրական պարամետրերի սխալ հիշատակման ասել է 29.000 քառակուսի կիլոմետր։ Պարոն Սուրենյան, ձեր երեք դիտարկումներից երկրորդի հետ կապված Նիկոլ Փաշինյանը բայց նշում էր, որ ինքը պատրաստ է ռուսական տարբերակը ընդունել, միայն երբ հարց են բարձրացնում նաև, իսկ Ռուսաստանը պատրաստ է պաշտպանել իր առաջարկած տարբերակը։ Այսինքն Հայաստանի վարչապետն ասում է համաձայն ձեր տարբերակի, եւ ըստ էության այդտեղ արդեն Ռուսաստանը վերջնական չի կանել այդ առաջարկի, այսպես ասած, գլխին եւ առաջ չի տարել։ Ուրեմն բնավ ցանկություն չունեմ Ռուսաստանին պաշտպանելու, մանավանդ որ երկկողմ եւ բազմակողմ հարթակներում այնպես չէ, որ Ռուսաստանը իրեն դրսեւորել է որպես բարեխիղճ դաշնակից։ Սրա մասին եմ տասնյակ անգամ խոսել, այնպես չի, որ ես Ռուսաստանի փաստաբանն եմ կամ նման դերակատարություն սպասելու ցանկություն ունեմ։ Բայց առնվազն Նիկոլ Փաշինյան քիչ տար, որ Ռուսաստանը իր անկարողության պատասխանատու կարգի Հայաստանը։ Երբ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ինքը կողմ է ռուսական տարբերակին, եկեք անկեղծ ենք եւ այստեղ են փաստերը չի շարադրենք։ Հոկտեմբերի երկրորդ կեսին քաղաքացիական պայմանագիր կուսակցության համակարգման
Pardon. Երբ որ արդեն Միշելի, Մակրոնի եւ Ալիևից ստորագրել քարակում են փաստը, որ ճանաչում է Ադրբեջանի, այսինքն այդ փոխադարձ ճանաչումը տասկեն առողջական։ Գիտեք, գնալ Պրահա ստորագրել մի հատ փաստը, որով ըստեղության Լեռնային Ղարաբաղի խնդիրը դարձում է Ադրբեջանի ներքին հարց, հետո գալ ասել ռուսական պլանին համաձայն է ռուսական համակարգում, բայց համաձայն եմ, եթե ռուսները կարողանան առաջ բղել, հա, դենել էս ձևակերպում։ Եթե ինքը գիտեր, որ Ռուսաստանի կարողությունները չեն հերիք, իր պլանը առաջ մղելու համար առավել եւս պիտի ալիբիներ ստեղծել ռուսների համար, որ ռուսական պլանի ծախսերը պատասխանատվությունը դրվի Հայաստանի։ Ավելին ասեմ, մի անզուգիշ նման հայտարարություններ մի քանի օր առաջ իմացան, որ Պաշինյանը արել է։ Օրինակ, ուկրաինական պատերազմում իսկապես Հայաստանը պետք է նեյտրալ դիրքերի ցանցես գա, ես միշտ եմ ասել, որ այդ պատերազմում մենք կողմերից որևէ մեկի հետ չպիտի լինենք եւ լավագույն ձևը նեյտրալ մնալն է, որովհետեւ դա բխում է Հայաստանի շահերը։ Բայց այդ նեյտրալության կողի տակ ամենաանհաճ ձևակերպումը, ընդել որ մենք Ռուսաստանի դաշնակիցը չենք ուկրաինական պատերազմում, կներեք, սա նեյտրալիզացիայի դրսևորում չէ, սա դարձյալ արձակեց Ռուսաստանի ձեռքերը, որովհետև Ռուսաստանից արդեն դեպչում են գնալ ատականեր, ասում են, այ եթե դու մեր դաշնակիցը չես ուկրաինական պատերազմում, Ռուսաստանն էլ բոլոր լեգիտիմ իրավունքները ունի քո դաշնակիցը չլինել հայ-ադրբեջանական հակամարտության մեջ եւ գրավել նեյտրալ դիտորդի նեյտրալ դեր։ Այսինքն դարձյալ գործում է դա հետ, որ Հայաստանի նեյտրալ դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանը ձեր մատուցեց ամենահաջող ձևակերպում։ Նույնը գնում է քաղաքը ընդհանրապես դիվանագիտության մեջ, երեք շատ կարևոր սկզբունք կա։ Դա հետևողականությունն է, դա շարունակականությունն է եւ կանխատեսելությունը։ Եթե դիվանագիտության մեջ այս երեք կարևոր սկզբունքները չես պահպանում, այսինքն չունես հետևողականություն, քո դիրքորոշումները հեղեղուկ ըստ իրավիճակի կարող են փոխել, չունես շարունակականություն եւ առավել եւս կանխատեսելություն չունես, հայտնում ես այն իրավիճակում, որը ասում գտնվում է Հայաստանում։ Մի կողմից բաց տարածված հարաբերությունները Ռուսաստանի հետ, մյուս կողմից զրո դաշնակից արևմուտք։ Իսկ նայում եք Ադրբեջանի միանգամայն այլ պատկերը։ Օրինակ այն օրը, որ Նիկոլ Փաշինյանը ստեղ հայկական ժողովրդավարության ֆորում էր անցկացնում եւ ժողովրդավարությունը համարում էր Հայաստանի միջազգային բանը, որին չգիտես ինչու աշխարհը ոչ պետք ինչի ճանը, այդ նույն օրը Ալիևը մի հատ այլ հետաքրքիր ֆորում էր անում, որին մասնակցում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնական, եւ նրանք քննարկում էին Ադրբեջանը ամերիկյան էներգետիկ ռազմավարական ծառայությանը վերաբերող հարցեր։ Շնորհակալություն, պարոն Սուրենյան, ծրեցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ ինձ Վիսակիցը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ, քաղաքագետ Սուրեն Սուրենյանն է, շնորհակալություն։